Խնդրում եմ, կանգ առ եւ մի սահեցրու առաջ։ Աստված գիտի քո իրավիճակը եւ ցանկանում է օգնել քեզ դուրս գալ դժվարություններից։ Մի վախեցիր, թույլ տուր, որ հիմա աղոթեմ քեզ համար։ Տէր, դու գիտես նրա բոլոր անհանգստությունները եւ բեռները։ Դու գիտես յուրաքանչյուր փորձությունը, որով նա անցնում է։ Դու նույնիսկ հաշվել ես նրա գլխի յուրաքանչյուր մազը։ Աղաչում եմ քեզ, մխիթարիր նրան, վերցրու նրա վիշտն ու անհանգստությունը եւ քո խաղաղությամբ շրջապատիր նրան, ինչպես վահանով։ Տէր, օգնիր նրա կյանքի բոլոր կողմերում եւ առաջնորդիր նրան այն ճանապարհով, որը հիմա նրա առաջ է։ Լցրու նրա սիրտը սիրով եւ ճշմարտությամբ, որպեսզի նա ուժ ունենա շարունակելու առաջ գնալ յուրաքանչյուր փորձության մեջ։ Եւ առավել եւս, Տէր, աղաչում եմ քեզ, ներիր նրան եւ նրա ընտանիքին։ Ներիր նրանց, ովքեր հեռացել են նրանից, ներիր նրանց, ովքեր եղել են նրա կյանքում, եւ նրանց, ովքեր դեռ պիտի գան։ Մաքրիր նրան ամեն մեղքից, մաքրիր նրա անցյալը, նրա երիտասարդությունը, նրա գաղտնի սխալներն ու այն ցավը, որը նա պատճառել է ուրիշներին։ Հեռացրու ամեն անեծք, բեռ եւ ցավ նրա հոգուց, ինչպես նաեւ այն ցավը, որը նա իր մեջ կրում է ուրիշների համար։ Պարգեւիր նրան ներքին խաղաղություն, պահպանիր նրա տունը եւ քո շնորհով շնորհիր նրանց նոր կյանք։ Եթե ընդունեցիր այս աղոթքը, գրիր «Ամեն» մեկնաբանություններում եւ կիսվիր այն քո մտերիմների հետ։ Օգնությունը անպայման կգա։